Ja, ich bin für dich verdammt. Մեր խնդիրն այսօր գյուղով հավաքվել ենք, որ մեր գյուղի ճանապարհը կառուցեն։ Մենք 10 տարի անընդհատ նամակներ ենք ուղարկել, թե մարզպետարան, թե կառավարություն, ու անընդհատ նույն պատասխանն եղել։ Հնարավորության դեպքում կսարկենք, բայց դա մեզ բավարար պատասխան չէ։ Հիմա ո՞ւմ եք դիմել, այսօր դուք միջև այստեղ գալը որտեղ։ Այսօր մենք գնացել ենք կառավարության շենք, որպեսի վարչապետին մենք տենայինք, բայց մեզի մի հոգի ընդունեց, կարելի ասել նույն բանն, ասեց, որ ձեզի պատասխան Ղազարյաններ, անունը չգիտեմ, Ղազարյանն ընդունեց, մեզ ասեց, ձեր բանի խնդրին 10 օրից 15 օրից կպատասխանենք, բայց դա մեր համար քիչ է, մենք հենա, որովհետև մենք այսօր այնքան բարձր գոտում ենք ապրում, որ ահավոր դժվար է, մեր մոտ 8 ամիս ծմերը ժողովուրդ ջան, 4 ամիսը ցեխա, մեր ճանապարհները անընդհատ փակ է, ծմերը, ծնունդը ծնվում է, խնդիր է դառնում, դաժե հարցներին ուղարկում են հայրական տուն, որպեսզի կարենան ծնտաբերությունն անցի։ Այսօր որ կառավարության դիմաց եք հավաքվել, ելում եք դիմել։ Մենք դիմում ուղարկել ենք մարզպետարան, մարզպետարանը մեզ ուղարկել է, որ ծրագրի մեջը կսարքվի, կլինի ու չի եղել, այս արդեն 6 տարի է, կառավարությունն ենք նորից ուղարկել, կառավարությունը նույն մարզպետարանը պատասխանն է մեզ ուղարկել, այսինքն հուսահատ եկել ենք այստեղ, որպեսզի տենանք մի խնդիր, մի լուծում կտան այս մեր հարցին, մեր մենակ ճանապարհն է 1 կիլոմետր 800 մետր, այդքանը որ սարքեն, բոլոր գյուղացիները այսօր արտագաղթում են գյուղից զուտ ճանապարհի համար։ Այս ընթացքում շատ մարդկացեք կրկին դիմել շատ բաժին։ Շատ, միշտ մենք այս 10 տարի է այս ճանապարհի համար անընդհատ դիմել ենք, մեզ միշտ խափել են, հիմա լավ անցյալի չեն խոսում, ապրենք ներկայով, հիմա էլ եկել ենք, որպեսզի խնդրենք մեր պահանջը, ասենք, որ մեր ճանապարհը սարքեք, որպեսզի կարողանանք ապրենք, թե չէ այս գյուղը մի 2-3 տարի հետո էլ չի մնա այդ գյուղը մարդ։ Ձեր տարածքից ընտրված պատգամավորին դիմել եք։ Մենք մարզպետին ենք դիմել։ Մենք չենք ճանաչում, չենք տեսել, մեր գյուղում պատգամավոր չի եկել, որ մենք այդ պատգամավորին ասենք, ու ամեն ընտրությանն էլ եկել են, մենք մեր պահանջը ասել են մենք կընտրվենք, կսարքենք ձեր ճանապարհը, բայց ոչ մի։ Մենք դիմել ենք, եկել է նամակով, եկել է մեզ, որ ծրագրի մեջ է, հենց մարզպետին չեք հանդիպել։ Ոչ, չենք հանդիպել։ Հիմա մեր խնդիրը ինչու՞ է, այնքան անանցանելի է մեր ճանապարհը, որ ուղղակի բարերով չենք կարող նկարագրենք, այդքան անանցանելի է։ Սկորդին, որ մենք շտապօգնություն ենք զանգահարում, գալիս է 40 րոպե, շտապօգնությունը նոր հասնում է գյուղ, այդ մեր 1 կիլոմետր 800 մետրի համար, այդ 40 րոպեն, որ հասնի հիվանդի մոտ, հիվանդը կմահանա։ Այնքան բարդ է, որ հիմա մենք կառավարություն ենք գնացել, այնտեղ մեզ ոչ ոք չդիմավորեց, ոչ իչան մի հատ ասեն, խի են էս մարդիկ եկել, ի՞նչ է, հելնենք 100 հոգով գանք, որ մեզ ասեն, տեսեք, մարդկանց ամբող է եկել, հարիշնենք։ Սովորականի պես դիմումները տվեցին, գնացեք, պատասխանը կտա։ Մենք նկարներն էլ ունենք ճանապարհի, նկարը բերել ենք, կարանք ցույց տանք, դուք էլ նկարեք։ Մենակ փոսը։ Հա, նայ, ճամփա չկես։